Համաձայն կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի հրամանի այսօրվանից հունվարի 11-ից ուսումնական հաստատություններն անցնում են առկա ուսուցման։ Առաջին և երկրորդ դասարանցիների արձակուրդների ժամկետները նույնպես փոփոխության ենթարկվեցին, հաշվի առնելով աշնան ամիսներին ունեցած դադարը, ներկայում կորոնավիրուսային հիվանդության նվազող թվերն ու նաև հունիս ամսվա ընթացքում առաջին և երկրորդ դասարանների աշակերտների համար դասապրոցես կազմակերպելու գործընթացից խուսափելը։ Մանկավարժներն ուրախ են, որ վերջապես անցել են առկա ուսուցման։ Որոշումը ողջունելի էր այն առումով, հատկապես, որ ամռան ամիսներին դպրոց հաճախելը այդքան էլ նպատակահարմար չէր, գումարած դրան, որ առաջին կիսամյակը ընդհատումները շատ էին ելնելով իրավիճակից։ Ամբողջ դպրոցը սկսել է, առաջին կիսամյակը շարունակում է հունվարի 11-ից, ավարտվելու է հունվարի վերջում։ Ալավերդու արհեստագործական ուսումնարանում էլ այս կիսամյակի առաջին օրը սկսել են առկա ուսուցմամբ, ինչի համար ուրախ են։ Երկրորդ կիսամյակ էս ուսումնական տարվա, ճիշտ էր, որ հեռավարից անցանք առկա ուսուցմամբ, ինչքան էլ որ մասնագետները, չգիտեմ, բոլոր տնօրենները, ռեկտորները ասեն, որ իրենց մոտ լավ էր հեռավար ուսուցումը կազմակերպված, մեկ է, նա շատ թուր է, և չի տալիս այն գիտելիքը, ինչ պետք է տար առկա ուսուցումը։ Դերձակ մոդելավորողների խմբի վարպետն էլ պատմում է հեռավար ուսուցման դժվարությունների մասին և նշում, որ սկան աշխատանքները շատ են տուժել։ Հեռավարին ես խորհուրդ չէի տա, որովհետև գիտելիք չեն ստանում հեռավարում։ Այսօրվանից իրենց աշխատանքներն են սկսել նաև համայնքային ենթակայության արտադպրոցական ուսումնական հաստատությունները բացառությամբ նախակրթարանների, դրանք Ալավերդիում կբացվեն փետրվարի 1-ից։